թե Ռուսաստանն այս հարցադրմանը դուր հարցադրում, որը հայաստանորեն հենց արևմտի կողմից է մեզ որպես օրակարգային հարց պարտադրվել։ Մինչդեռ պատմական տեսանկյունից արդեն 1828-29 թվականին նման հարցադրումը դրամաբանորեն մեր իրականության մեջ արդեն այլևս գոյություն ունենալ չպիտի կարողանար, Արևելյան Հայաստանի ազատագրումից և Ռուսաստանի միավորումից հետո, սակայն ինչ է մեր, իսկ առավելևս 1915 թվականին և նույն արևմուտքի հոգևոր և գաղափարական ծրագրավորման և ամենայն աջակցությամբ թուրքերի կողմից իրականացվեց մեր նկատմամբ ցեղասպանություն, 15 թվականից հետո պետք է նման հարցադրում չլիներ, մնացած հայերիս համար պետք է ակնհայտ լիներ, որ մենք ում կողմից ենք ամուն հետ։ Բայց սակայն դրանից հետո էլ, այսպես ասած, քնքի չեկանք, և երրորդ անգամ խորհրդային իշխանության 78 տարվանից հետո, և մեր ժողովրդի իսկապես ունեցավ ապրեցիր ոսկե դարանորակի շրջանում, բոլոր ակումներով, և դրանից հետո ծրկին այդ հարցադրում արևմուտքը Ռուսաստան պիտի չլիներ, սակայն 30 տարի շարունակ այս գլոբալիզացիա պայմաններում այդ հարցադրումը սկսած շարքային քաղաքացու ծրագրով գյուղերից մինչև այսպես կոչված քաղաքական էլիտաներ և այլ ընկապետական այդ հարցադրումը կա, ընդ որում որպես կանոն մեզ մասամբ բոլորը կամ մեծամասնություն հակված է դեպի արևմուտքը, մինչդեռ եթե նաստվում է, որ ասենք անգլերեն խոսացող կամ դեպիլի պես անընդհատ պարբերաբար ժպտացող հոգեացողը ավելի կուլտուրական է, ավելի քաղաքակրթված է, քան ասենք 15 թվականին մեր նկատմամբ ցեղասպանություն իրականացրած թուրքը կամ 88-89 թվականին Սումգայիթում մեր հայրենակիցներին ջարդած ադրբեջանցին, նա բոլորը չարաչար սխալվում է։ Ինչով այստեղ կա մեկ այլ միջոցառման ժամանակին դիտեցինք, և որտեղ նույն ամերիկյան պատմաբանների հաշվարկներով միայն Ամերիկայի Միացյալ Նահանգների և Կանադայի տարածքում այդ մի քանի 100 տարվա ընթացքում շուրջ 100 միլիոն հնդկացի ժողովրդի փաստորեն ենթարկվել է ցեղասպանության։ Նույն ամերիկյան պատմաբաններ հաշվարկելով, այդ թիվ ես ներկացրեցի, միայն Հնդկաստանում մինչև 17 տարի վերջը 60 միլիոն հնդիկ ժողովուրդ և սովից և կոտորածներից է որ չնչացվել, դրանի կողմից 15 միլիոնավոր չինացիներ նորից ցեղասպանության են ենթարկվել։ Հիմա այդ թվերը զուտ քանակային առումով և այդ ոչնչացման մեթոդոլոգիան, եղանակներ, երբ որ նայում ենք, ոչ միայն ոչնչով այդ արևմտյան տեխնոլոգիաները իրենց մարդատյաց ռասիստական բնույթով ոչ միայն չեն զիջում թուրքական կամ ադրբեջանական այդ պատրուկիստական, ռասիստական ձևերին, այլև նույնիսկ թուրքերը բավականին ուսանելի և նախանձելու բաներ ունեն։ Ես ընդհանրապես, ով արևմուտքի կողմն է, ոչ մեկի աշխատում եմ չհամոզել, որ ասենք արևմուտքի ինչ վատ բան է, արևմուտքի կողմի լինի, կամ ով Ռուսաստանի կողմն է, պարզ է արդեն համոզելու կամ ապացուցելու բան չկա, որ իհարկե ճիշտ է ասել, որ Ռուսաստանի կողմն է։ Սակայն երբեմն ստիպված ես լինում, օրինակ, ասենք մի քանի օրինակներ բերում, ասենք տնտեսություն, ցեղասպանությունը բացարձակապես արևմուտքի մեր հանրապետության ոչ մեկին պետք չէ։ Եվ բացարձակապես այս ցեղասպանություն կամ տնտեսական ենթակառուցվածքների վերականգնման կամ ինչ-որ աշխուժացման, ինչ-որ ծրագրերի իրականացում արևմտյան պլանների մեջ չի մտնում։ Վերցնենք, ասենք, հանրապետությանը որպես պայստազորի գնդապետ ասած, ռազմական բաղկացուցիչ է։ 90-ական թվականների արցախյան ազատամարտի հաղթանակից հետո մենք բոլորս իրական պարտանում ենք մեր բանակով, մեր հաղթանակներով։ Հիմա տեսեք, մինչև ասենք 5 տարի առաջվա կատարվածքով վերցնենք, այն ժամանակ մեր Նոյեմբերյան գունդը կարող էր Վրաստանը հանգիստ մի ժամում, ասենք ամբողջ Վրաստանը գրավել, բայց դա 5 տարի առաջ, ընդրում դա միայն Նոյեմբերյանի գունդը։ Հիմա եթե ուզում ենք նորից պարտանալ մեր բանակով, մեծ դիվորականներով, սպաներով, հայրենիքի պաշտպաններով, դրա համար հարկավոր է բանակը վերականգնել։ Բանակի վերականգնումը մեր հայկական բանակի, ասենք բանակի մասին է խոսքը, այդ վերականգնումը արևմտյան, ամերիկյան կամ անգլոսաքսոնական այդ եվրոպական ոչ մի պետության ծրագրերի մեջ չի մտնում։ Վրաստանը, մեր հարևան Վրաստանը, ձեզ օրինակ, Վրաստանում ինչ բանակ կա։
լավագույն դեպքում մի ինչ-որ մի սիմվոլիկ ձևական մենք էլ մյաց պատվով պահակախում կպահենք, որ ասենք Վաշինգտոնից կամ Անգարայից մյաց միստր կամ մյաց փաշակա դրանց օդանավակայանում հանդիսավոր դիմավորի։ Մեր բանակը հնարավոր է վերականգնել միայն Ռուսաստանի Դաշնության ֆինանսական, ռազմատեխնիկական, կադրային և բարոհոգեբանական աջակցության շնորհիվ։ Երկրորդ այլ տարբերակ չկա։ Վերցնենք հոգևոր դաշտը։ Մեր շրջանում լիքը շատ հանդիպածքներ, որ քաղաքացիներ կան, որ ասենք բողոքում են, ասում են, ես ինչ տերտերը վատն է, ինչ ասենք եպիսկոպոսը վատն է, ասենք, որ իմ մոտ եթե խոսում եմ, լավ, վատն է, ասենք, արևմուտքից օրինակ վերցրեք, իմ ասենք Սկանդինավիայից մինչև Անգլիա ու Ամերիկա, ասենք, դա գաղտնի է, չի իր հրապարակային պաշտոնապես ասում են, ասենք, լեզբուհիները դառնում են եպիսկոպոսներ։ Ասենք, դա վատն է, խնդրեմ, մեղքացրի վիզը։ Լեզբուհի կդառնա մյա եպիսկոպոս կամ մյա արևամոլ կդառնա քահանա, հա, այդ ձեր համար ավելի լավ կլինի, եթե ձևա, այս երկրում ուրեմն դուք անելու բան չունեք, կարող եք ռատներդ քաշել։ Կամ ասենք, դնում ենք գնանք Հարսանիտ և Հարսուփեսայի կենացը, երբ բաժակ բարձրացնենք, որ խումենք Հարսուփեսայի կենացը, պարզվում է, որ այդ Հարսուփեսայի երկուսն է կամ տղային, դե չի իրես պեսայի, թե չէ, կամ երկուսն էլ աղջիկ է։ Հիմա, եթե արևմուտքի կողմնակից ենք, այդպես պիտի լինի։ Այստեղ արդեն շատ փիլիսոփայեր կամ ինչ-որ նենց շատ գունավոր, բավար գեղագիտական, գեղեցիկ ճորոմ խոսքեր ասելու կարիք չկա։ Ամեն ինչ կյանքում և ամբողջ աշխարհում շատ պրագմատիկ է, շատ գործնապաշտ է տեղի ունենում, քան մեր իրականության մեջ և աշխարհը ասենք Facebook-ով չի կարոսվում, Facebook-ի գրածներով չի կարոսվում։ Նույն ասենք, արևմուտք եթե ասում ենք, պարոն Բաբայան, այս արևմուտքը Ռուսաստանն է, չէ, բայց իրականում սա Թուրքիա Ռուսաստանը։ Եվ ասենք 100 տարի առաջ մեր այն ժամանակվա եզակի մտածողներից Հովհաննես Քաջազմանի նույնիսկ շատ լավ գրքույկ հրատարակեց, փոքր գրքույկ է, ասենք մի կես ժամում կկարդաք Ռուսաստան թե Թուրքիա։ Հարցադրումը ավելի կոնկրետ արագ, ոչ թե արևմուտք կամ Թուրքիա, այլ Ռուսաստան թե Թուրքիա։ Եվ հիմնավորեց, որ Ռուսաստան, որտեղ Վրաստանի պարագայում իր հարևան տեսնում ենք, որ անունով էր իհարկե խոշոր աշխարհ արևմտյան է, բայց իրականում դարել է մեր եղբայր Վրաստանը, մեր եղբայր Վրացի ժողովուրդը դարձել է Գյուրջիստան։ Հիմա, եթե մենք էլ ենք ուզում, մենք էլ դառնանք Հերմենիստան, կամ չգիտեմ, Դոմինիկյան Հանրապետություն, ժողովուրդ ջան, պետք չի մտածել, որ մենք Դոմինիկյան Հանրապետության ժողովրդից ինչ-որ մի արտառոց, ասենք, մեզ կխղճան։ Այդ չարաչար, ով այդպես է մտածում, սխալվում է։ Եթե ցանկանում են, որ ասենք, երեխակ Մուստաֆա անունով երեխաներ ծնվեն մեր հայկական ընտանիքում կամ ծնված երեխաներին Մուստաֆա դնեն, կթեն, թող գնան արևմուտքի կողմը, դեպի արևմուտք գնան։ Ուկրաինայի մասին շատ է խոսվում։ Մենք պետք է, երբ ասում ենք արևմուտք թե Ռուսաստան, Թուրքիա թե Ռուսաստան, ասենք վերցնենք 50 տարի առաջ, 60 տարի առաջ, երբ չգնանք։ Հիմա մենք, պարոն Նապեցյանը վերադարձավ, հիմա մենք Կիևը, երբ որ ազատագրվեց, ցարական ռազմական ավանդույթ գոյություն ուներ, որ զորամասը առաջին էր մտնում Թվյան ազատագրված քաղաք, այդ զորամասի կամ զորամիավորման հրամանատարը դառնում էր Թվյան ազատագրված քաղաքի պարետ, վայնի կամ են դարկություն։ Հիմա ազատագրված Կիևի առաջին պարետ կամ կամենդատ գեներալ լեյտենանտ Սարգիս Մարտիրոսյանի, հիմա մենք ժառանգներն ենք, մենք Սարգիս Մարտիրոսյանի կողմ ենք, թե ինչ-որ մի հատ մի բանի աղջիկները կներեն Թուրքի բռնաբարվածների կամ պոլիցայների սերունդների կողմ ենք, մենք այդ պիտի որոշենք։ Կամ ասենք 15 տվականի ցեղասպանությունից ռուսական զենքի շնորհիվ Մազապուրց և բարեկամն է Սարդարապատի հերոսամարտի մասնակից, հետագայում ասենք Բերլինը գրաված Թամանյան մեր լեգենդար դիվիզիայի հրամանատար գեներալ մայոր Նեֆես Սաֆարյանի կողմն ենք, նրա ժառանգներն ենք, թե ու ժառանգներ, թե նորից է դրանց։ Արցախյան պատերազմում 90-ական թվականներին հաղթանակ տարած մեր ավագ ընկերների կամ ծնողների մի մասի պապերի կողմն ենք,
թե այդպես կողմի։ Այդ ամենի չէ, շատ հստակ հարցադրումներ է, որոնց պատասխաններ պետք է որ տարական տրամաբանության լոգիկայի համաձայն շատ այդ նույնիսկ այն ամենավերջի, չգիտեմ, մանգրագետ մարդու համար էլ պարզ լինի, որ եթե ուզում ես մարդ լինես, մարդավարի ապրես, քեզ տարական քո մարդկային իրավունքները չոտնահարվի, պաշտպանվի, թե ասենք անասունների իրավունքները, անասուններ 4 ոտնանի չէ, 2 ոտնանի անասունների, ասենք այդ ԼԳԲՏ-ների, այն մյուս ձերի անասունների, այդ դրանց իրավունքները լինի գերակա եւ սահմանադրությամբ ամրագրված։ Ուզում ես լինել, որ հպարտանում ենք անկախ պետություն, ազգային եւ այլն, անկախ ազգային Հայաստանի Հանրապետություն, Հայաստանի լինի, թե ասենք մեր խեղճ եղբայր վրացի ժողովրդի նման դառնանք Էրմենիստան։ Այս հարցադրումներն են, եւ այս հարցադրումներից պատասխանը բոլորի համար առողջ դատով, իր ընտանիքի, իր չգիտեմ, զավակների, թորների, իր բարեկամների, իր ժողովածների, իր մեղրերի, իր շիրիմների մասին տարական մեզ մարդկային, եթե շնորհք ունի, դեռևս չի դեպիլացել դարձել, եթե այդ ձեր մարդիկ է, բոլորը պետք է պարզ հստակ հասկանան, որ մեր ժողովրդի այս ամեն ինչից դուրս հանելու, ոտքի կանգնելու, նորից այդ ոսկե դար զարգացում եւ երկունք ապրելու համար կա ընդամենը հիուղ Ռուսաստանի դաշնության հետ, մեր եղբայրական ռուս ժողովրդի հետ միասնական ընտանիքում լինել։ Եվ այդ առումով ընկերներն էլ են այդպես ասում, Ռուսաստանը, Ռուսաստանի դաշնությունը ոչ թե մեր համար առաջին կամ գլխավոր ռազմավարական դաշնակիցն է, ոչ, միակ ռազմավարական գլխավոր դաշնակիցն է։ Չգիտեմ, Չինաստանի Իրանի հետ հարաբերությունը շատ կարևոր է, բայց Չինաստանը եւ Իրանը մեր ժողովրդի զարգացում եւ ծաղկում չի գրելու, եւ առավել ևս թուրքական օկուպացիայից, թուրքական արդեն ոչ թե վիլայ է, այլ սանջար, թուրքական սանջարը դառնալուց չի ապահովագրելու։